Վարդանի, 42 տարեկան եմ։ Ինձ անցած տարվանից կանչել են հավաքների, ես ասել եմ սենց խնդիրներ ունեմ, մեջքի խնդիր ունեմ, որ ասել եմ տակի երեք մատերը ձախից աջ ա փախած, առողջական խնդիր ունեմ շնչառությանս հետ կապված, ասել հարցրեց ինչ խնդիր ա, ասի ոնց որ ձեր հետ զրուցում եմ, ինչքան ուժ ունեք, պարանով բռնեք, խեղդեք, սենց ասած մեռնեմ հետ կամ այդ կարգի շնչառությունս բանը կդրվում ա։ Երեկ էլ այդ նույն բանն եղավ, խեղդվում էի։ Իմ գործընկերները մտածում էին ես ձեռ էի առնում, բայց հետո զգացին, որ չէ, իրականություն էր իմ մոտ, իրոք ես խեղդվում էի երեկ։ Հետո էլ բանը, ես վատացնգել էի անցած տարի, սկոռի են կանչել, ես հիվանդանոցից այդ թուղթը տարել ներկայացրել եմ վաենկոմատ, ինձ ուղարկեցին անալիզների, ու հետո նորից այս տարի էլ էլի կանչեցին, ասեցի սենց խնդիր ունեմ, նորից ներկայացրեցի, ուղարկին հանրապետական, ու հետո պատասխանները դրական ա եկել։ Բանը MRT են ուղարկել, որը նկարել եմ մենակ գլուխս, ապարատի մեջ էլ շունչս չէր հերիքում։ Էլ չթողեցի, որ մեջքս նկարեին։ Վախեցա, կարող է շունչս կդրվի, մնամ ապարատի մեջ։ Բայց ես դիմում եմ գրել, որ ես հրաժարվում եմ ողնաշարս նկարելու համար։ Պատճառը նշել եմ, որ շունչս էլ չէր հերիքում, դրա համար ես հրաժարվել եմ մեջքս նկարելու համար։ Ու իրանք ինձ ասում են, որ ես բանա պիտանի եմ ծառայության։ Ասի նորից ուղարկեք հանրապետական մեջքս նկարեմ, բա ամսի 15-ն էր, ես որ գնացի, ասի նորից ուղարկեք ինձ մեջ բանը մեջքս նկարելու համար, բա ամսի 16-ի, բա 15-ին, ասաց առավոտ 10:30 կգաս, քարտդ կհանեմ, կասեմ պիտանի ես, թե չէ ծառայության։ Կապիտան էր պաշտոնը, ոնց որ ազգանունը չեմ հիշում։ Ու ես չեմ գնացել։ Ես գիտեի, որ գնայի, ինձ բռնելու են, տանեին պոստեր։ Այդքան բան։ Խնդիր ունեմ մեջքի հետ կապված, մեջքի հետ կապված խնդիրս 15 տարուց ավել ա, իսկ շնչառությունս էլ 2004 թվից ա։ Ես իրանց էլ եմ ասել այդքան բան, ասել եմ մեջքիս խնդիրը 15 տարուց ավել ա, իսկ շնչառությունս էլ 2004 թվից ա։ Ճնշումս էլ 90-60 ա։ 2002-ից 2004 թվին մասնակցել եմ 18 տարեկանում, մեկ էլ էս 2020 թվին, որ պատերազմն ելավ, 44 օրյա, այդ վաղտ էլ եմ ներկայացել, վաենկոմատը զանգ է կանչել ա, գնացել եմ, բայց հոկտեմբերին են ինձ կանչել, հոկտեմբերի 21-ին են կանչել ինձ։ Հա, ես գնացել եմ պոստեր, դժոխքի ձորում եմ ելել, 44 օր, սատանի ձորը, 44 օր։ Հոկտեմբերի 21-ին գնացել եմ, նոյեմբերի 30-ին իջացել են մեզի։ Մենք որ իջանք նոյեմբերի 30-ին, դեկտեմբերի 15-ին նորից վաենկոմատը զանգում ա, ասում ա ներկայացի բանը վաենկոմատ, որ քեզի տանում ենք պոստեր։ Ես էլ ասի ձեռ եք առնում, 15 օր ա իջել եմ պոստերից, նորից ինչ պոստեր եք ինձ հանում։ Բա կներեք, չգիտենք, ասի ուրեմն իմացեք նոր զանգեք։ 15 օր ա, որ իջել եմ պոստերից, նորից ինձ պոստեր եք կանչում։ Չէ, երրորդ մասիվի։ Ես մասիվում եմ գրանցված, որ ես ուզում եմ իրանց հարցերը լուծեմ, որ ես հիվանդ եմ, հիվանդ մարդկանց տանում են պոստեր, իսկ առողջ մարդկանց ազատում են։